მოგესალმებით გადაცემულ ოტელემა ყურებლებს.
Կասում գույրաստ պիլիսիս մուսիկալոր կուլտուրուլ, ծենտրշի ձաղզը սա ինտերեսո սաղամոգայի մարդա։ Համամած գիտա վերտխով դագված մներում սակարթոլոշի ու աղրեզատ ինջերի բավշվի արիան։ Կոնցերտիս պիրիթատի միզանի ստորետ մատի ձարմոչե ոջախշի աղիզարդա, բաբուա կոնսերվատորիս պրովեսորի գաղտատ, մամա կոնսերվատորիս լեկտորի, պասած էպիս դինաստիս ումցրոսի ձարոմատգելիս մուսիկիսար մի ինտերեսիքի ասետային։ Մտից լիսարի որում դայիտկո սիմղերա, պրակտիկոտ Միվակցիտ որղեպրու ձալին ինտերեսիտը ուրադղեմի թագետևը ժաղաց թիտեմիս մոզրավով էպս, ուրիտ ուսմեն դա, ռասապորվելի է իմանած դիտի բիզգի միստա, չմտան սախիրոտը դա դիոդնեն, մոզապե էվի, դիտի սիամովն արջևը բաձավ դայիմած ասաց ուպրավում չեմի մոտտապեմիս։ Սա սատղաց այի ուտխի տլիդան ալիկում դայիտկո դավրա, ասապրուելի է մարդի վինատարմովելիս, մերը մերը մել մել ռոցաշեր ուդեքի տիսատնիս Հուտից միս ասակշի ալեկովասածի վանոս առաջիչուլի սախալովիս կոնսերվատորիաստան արսեպիլ էքստերիմենտի սամիսիկոս կովաշի շերիտը։ Ասասված ոտմուսատոքսվեցել, ամեզիլովա մի ուղը նոր չեմոգվետը սատելովիզիո Հոգա միոգու սակասուլուս նուսիտով շենցիմետորության մեորը կոնկուրսի, հետաց սավուկատոսո կոնկուրս կարաշեն ունածիլիս դիպլոնի այնքով։ Համժամատ ալեկով ասացը Սակարիա Փալիաշուլի սախալովի սամոսիկո գիմնազիիս մեկուսը կլասիս մոստավլիը, պրովեսոր Մանանա Դույջաշուլթան է ուպլեպա։ Սիտ ադրե ուղաս ակշի մայնց ես ոգնոզիս կակետեպա, նամդելած հրտոլի էգի մայնց ջերթետ մետից լիսա, թումսակ մելա պերի ակի միսացիսրում ատլածալի են զիդի գզակայի արոս։ Հուրիքն է բայստորի թայան պլեպիս մազազը ունազ է սապաստուխուս գվլոց պլեպշի պակտի ուրա տեղլաշ էլիս։ Ուրկովասած է ուդավոտ կամորդյում ուղաց հիմ չերի բարշույան։ Իմ է դեպին ամդողաց ալեն դետիքոք։